Մայիսի 7-ին Աբովյան 22 Ա հասցեի շենքի բակում տեղի ունեցավ Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված հերոս Տիգրան Պողոսյանին եւ բոլոր անմահացած հերոսներին նվիրված հուշակոթողի բացման արարողությունը։ Հուշակոթողի հեղինակն է Կամսար Վարդանյանը, ում որդին նույնպես անմահացել է 44-օրյա պատերազմում։ Տիգրանը ծնվել է 1995 թվականի հունիսի 5-ին, ավարտել է Մուշերիշխանի անվան դպրոցը, որից հետո 2012 թվականին ընդունվել է ռուսական սահմանական համալսարանի գովազդի և հասարակականության հետ կապերի ֆակուլտետ, որը ավարտել է գերազանցությամբ։ Դրանից հետո ընդունվել է մագիստրատուրա, մագիստրատուրայից հետո անցել է ծառայության հայկական զինված ուժերում։ Ես եմ ծրագրով, ամբողջ պատերազմի ժամանակ, 2018 թվականին անցել ծառայության, ամբողջ պատերազմի ժամանակ եղել է առաջնագծում, զոհվել է Հադրութում, ընկերոջ կյանքը փրկելու ժամանակ։ Նշենք, որ Տիգրանը Բաքում սովորելու տարիներին իր աշխատավայրում եւ թե բանակում եղել է սիրված եւ հարգված ընկերների եւ հարևանների կողմից։ Տիգրանը աշխատել է մեր կազմակերպությունում, բոլոր այն հուշերը, որոնք մեզ մոտ մնացել են Տիգրանից, շատ վառ ու պայծառ հուշեր են։ Մենք Տիգրանին ժողովուրդ ասում էր Google, որտեղ տենց գրեթե հարց չկար, որին Տիգրանը պատասխան չուներ։ Անկամ նենց հարցեր, որ սկի մարդու մտքի ծայրով կարողա չանցներ, որ այդ հարցի կարևորությունը էս պահին կա, Տիգրանը միանգամից պատասխանով ի հայտ էր գալիս, ու չնայած իր տարիքին, չնայած իր քիչ փորձին, բավարար, ոչ բավարար փորձին, այդ պարագայում, որ մենք ինձ պարզապես զարմանքի ենք գալի, թե ոնց կարա այս տարիք երեխան այսքան բան իմանա, ու այսքան բան իմաց լինի, այսքան պատրաստական լինի, մենք շատ սիրել ենք այդ մարդուն ու շատ սիրում ենք մինչ օրս։ Այս հուշակոթողը ոգեշնչման աղբյուր պետք է հանդիսանա ներկա և գալիք սերունդների համար հարգանքի և խոնարհման վայր Տիգրանին և նրա պես հերոսներին, ովքեր զոհվել են հանուն հայրենիքի։ Հույս ունեմ, որ մարդիկ կաշխատեն, որ չկորցնեն մեր այս երկիրը և վարպային մեր երեխեքի և իրանց գործը շարունակեն ու փորձեն երկիրը մեր այն սոյակապ երկիրը, որը կործանվելու եզրին է։